հարգելի ընկերներ, նախշնակալություն հրավերի համար ես ողջունում եմ միասնական շարժման մասնակիցներին, բայց կարծում եմ այս գրվածը դեռ ժամանակավոր է պա ամբողջությամբ, քանի դեռ մենք այստեղ ամբիոնից նաև խոսեցին, որ բանը ներկայիս կառավարությունը դավաճան չի, դավաճանը պոզով պոչով չի լինում։ Ես մեկ անգամ մեկ առիթով դեռ 2 տարի առաջ ասել եմ, որ սրանք երիտթուրքերի մի մասնաճյուղը, որը ամբողջությամբ գրավել են և Արցախը, և խորհրդարանը, և նախագահականը Հայաստանում, և կառավարությունը։ Մեր միասնական շարժման խնդիրը, եթե ուզում եք մեր շարքերը ընդլայնվի, իմ կարծիքն եմ ես հայտնում, այս ամեն ինչը զոր է, ջուր է, եթե մենք չենք հեռացնում այս դավաճաններին։ Այլապես մենք, այ պարոն Նահապետյանը ավելի այդպես ցայտուն ասեց, և համակարծիք եմ իր հետ, որ աշխարհաքաղաքական վիճակը այնքան լարված է, պատերազմով ոչ մեկս չի վախենում և չպետք է վախենալ, որովհետև մենք ապրում ենք աշխարհագրական մի տարածաշրջանում, որ միշտ պատերազմ լինելու է, և թե ինչ դիվանագետ կլինի մեր առաջնորդներից, այդ դա է մեր խնդիրը, և այսօր թիվ մեր խնդիրը եկեք համարենք, եթե ամսի 20-ին նորից պիտի հավաքվենք մեր հայրենակիցներին, բոլորին կոչանենք, հնարավորինս լրատվամիջոցները օգտագործենք, որ կարողանանք 20-ին իրականում հարցը դնենք ոչ թե այս խնդրի լուծման հետ կապված, այլ սրանց հեռացման խնդիրը։ Եվ ցանկացած կուսակցություն, ես կհամարեմ կուսակցություն, հասարակական կազմակերպություն կլինի թե ով, ես կողջունեմ նրանց, եթե դրանք կմիանան այդ շարժմանը։ Այլապես նման կարգի քննարկումները և այլ այս հարցերը, այ այսօր նայեք պետական գործիչներից Ռուսաստանի արտգործնախարար Ռուսյան Գալուզինը հայտարարությունն հենց նոր տարածեց, որ միայն նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կարող է հայ-ադրբեջանական կոնֆլիկտի հարցը լուծել։ Եթե Ռուսաստանը մեր դաշնակիցն է, մենք համարում ենք Ռուսաստանին մեր դաշնակիցը, քանի Երևանում մենք այդ դրան չենք միանում, գործողություններ չենք իրականացնում, ուրեմն մենք մեր այս արածը ամբողջությամբ ջուրն ենք գնում։ Շնորհակալություն, քանի որ ես նաև ուզում եմ, ասես, ովքեր ինձ չեն ճանաչում, ես 88 թվականից սկսած այս շարժման մասնակիցներից եմ եղել մինչև այսօր, և առաջին մարդն եմ եղել որպես համայնքի ղեկավար, որ սրադեմ ցույց եմ արել հենց իր եկած առաջի օրը, հենց կառավարության առաջ։ Այնպես որ ես ի սկզբանե գիտեի, որ սրանք դավաճան են, և երիտթուրքերի մի խումբ է, որ այստեղ գործում է մինչև օրս։ Մենք առաջին մեր վտանգը սրանցից է, ազերբայջանցիներից եկան մի վախեցեք, դրանք ավելի վախկոտ են, սրանք են, սրանք, և վերջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք ոչ որտե, ինչպես